Վերջի նորերին տեղի ունեցած բախումները եւ արյունալի մարտերը եւս մեկ անգամ ցույց տվեցին Ադրբեջանի պետության եւ նրա բանակի ուժը, ժողովրդի եւ իշխանությունների միջև միասնությունը։ Նախարարների կաբինետի նիստում Ադրբեջանի նախագահը անդրադարձել է հայ-ադրբեջանական պետական սահմանի թողուզի ուղղությամբ Հայաստանի զինված ուժերի կողմից իրականացված սադրանքին։ Son günler arzında baş vermiş hərbi. Այս գործողությունը, ռազմական դիմակայությունը, որը տեղի ունեցել վերջին օրերին, մեր հերթական փառապանց հաղթանակն է։ Ադրբեջանի ժողովուրդը դա գիտի, միջազգային ռազմական փորձագետները նույն կարծիքին են, դա վկայում է տարածաշրջանում իրական իրավիճակի մասին։ Հայկական ուժերին չհաջողվեց 1 սանտիմետրով ներխուժել ադրբեջանական հողեր, նրանք երբեք չեն հասնի հաջողության։ Ընդհակառակը, եթե մենք ցանկանայինք, մենք կարողանայինք վերահսկողության տակ վերցնել Հայաստանի այդ տարածքում գտնվող հողերի զգալի մասը։ Միևնույն ժամանակ պետության ղեկավարը ընդգծել է, որ մենք նման նպատակ չունենք։ Bu dəfə də aprel döyüşlərində olduğu kimi Vay Harevanները այս անգամ եւս ինչպես ապրիլյան մարտերի ժամանակ դիմել էին ամենակեղտոտ գործողությունների, որոնք են դրանք։ Նրանք կրակի են ենթարկել մեր գյուղերը։ Ինչի հետևանքում հասել է 76-ամյա ծերունի Ազիզ Ազիզովը։ Սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ Հայաստանը ֆաշիստական պետություն է։ Հայաստանը միշտ կրվել է միայն անձեմ մարդկանց դեմ։ Ցեղասպանությունը իրագործել տարեցների երեխաների նկատմամբ։ Խոջալուի ցեղասպանությունը իրագործել են Հայաստանի քաղաքական ղեկավարությունը, նախկին իշխանությունները։ Երկու նախկին նախագահները հանդիսանում են պատերազմական հանցագործներ։ Խոջալուի ցեղասպանության ընթացքում այս դահիճները կատարել են 106 կանանց, 63 երեխաների սպանություն։ Ինչ վերաբերում է հայկական ռազմական սադրանքի պատճառներին, ապա պետության ղեկավարը նշել է. այսօր Հայաստանն ընդգրկած քաղաքական եւ տնտեսական ճգնաժամը։ Նախագահ Իլհամ Ալիևը նշել է, իսլամական համագործակցության կազմակերպության, ինչպես նաեւ Թուրքիայի, Պակիստանի, Ղազախստանի, Ղրղստանի, Ուզբեկստանի կողմից այս օրերին Ադրբեջանի ցուսաբերվող աջակցությունը։ Եվ սա եւս մեկ անգամ ընդգծում է այն մեկուսացումը, որում հայտնվել է Հայաստանը։ Մինչդեռ, ինչպես հայտնում է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը, հուլիսի 16-ի առավոտյան Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրկին փորձել են հարձակվել Ադրբեջանի դիրքերի վրա հայ-ադրբեջանական պետական սահմանի թովուզի շրջանում։ Ադրբեջանական ստորաբաժանումների զգոնության արդյունքում անմիջապես հայտնաբերվել եւ ոչնչացվել է Հայաստանի անօթաչու թռչող սարքը։